հաջողություն։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2026 թվականին կարմիր հրեղեն ձիու տարին կշեռք համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի կշեռքներին։ Սիրելի կշեռքներ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Լինելու է հաջողություն, գիտեք ինչ, բայց հաջողությունը ցույց է տալիս, որ ոչ թե անմիջապես մեկից գալիս է, այլ կամաց, կամաց ինքը շատանալու, ավելանալու հնարավորություն է լինելու։ Եթե կար ֆինանսական խնդիրներ, պարտքեր, վարկեր, տուրքեր, սիրելի կշեռքներ, ցույց է տալիս, որ դուք դրանից հանգիստ, հանգիստ դուրս եք գալիս և կամաց, կամաց ձեր ֆինանսական ոլորտը դառնալու է ստաբիլ, կամաց, կամաց ձեր ֆինանսական ոլորտը սկսելու է աշխատել արդեն ձեզ համար։ Եթե դուք նույնիսկ, սիրելի կշեռքներ, աշխատանք չունեք, ցույց է տալիս, որ 2026 թվականը ձեզ դեմ հնարավորություն է բացվում, կլինի աշխատանք։ Խորհուրդ եմ տալիս, եթե նույնիսկ աշխատավարձը սկզբնական շրջանում քիչ է, մի հիասթափվեք, մի հուսահատվեք, որովհետև ցույց է տալիս, որ դուք այդ աշխատանքի վայրում կկարողանաք ձեր որակական, մասնագիտական հատկությունները ցույց տալ և կամաց, կամաց ձեր ֆինանսական ոլորտը ավելի կլավանա, վարձատրությունը ավելի կբարձրանա։ Սիրելի կշեռքներ, ցույց է տալիս, որ 2026 թվականը հատկապես այն կշեռքները, ովքեր որ զբաղվում են իրենց սեփական գործունեությամբ, դուք ինչքան հնարավոր է կամաց, կամաց և ֆինանսական ներդրումներ կատարեք, և ձեր աշխատանքային մասնագիտական ներդրումները կատարեք, և դուք կտեսնեք, որ կամաց, կամաց ձեր աշխատանքային ոլորտը կդառնա ավելի կայացած, կդառնա ավելի ֆինանսական մեծ հաջողություններ բերող ոլորտ։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կշեռքների անձնական ոլորտում 2026 թվականին։ 2026 թվականին։ Սիրելի կշեռքներ, ձեր անձնական ոլորտում հաջողություն, երջանկություն, ամուսնություն, սեր, միություն, պսակադրություն, երեխայի ծնունդ, այն կշեռքներն, ովքեր որ ամուսնացած են, ձեր տան մեծ-մեծ հաջողություն է ցույց տալիս, այնպիսի երազանք ունեք, որ ձեր այդ երազանքը կատարվում է։ Գիտեք ինչ, նաև հնարավոր է, որ, սիրելի կշեռքներ, դուք երկար տարիներ համատեղ կյանքով ապրում եք, բայց այստեղ ցույց է տալիս, որ 2026 թվականը հնարավորություն կտա, որ ձեր այդ համատեղ կյանքը դառնա օրինական, կարող է լինի և պսակադրություն, կարող է լինի և պետական ԶԱԳՍ-ի գրանցում։ Գիտեք ինչ, սիրելի կշեռքներ, 2026 թվականը ձեր անձնական ոլորտում լինելու է յուրահատուկ հաջողության ժամանակահատված։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ դուք, եթե նույնիսկ խնդիրներ կար ձեր ընտանիքի մեջ, այդ խնդիրները գնում են, այդ խնդիրները լուծվում են, ձեր դեմ բացվում է ճանապարհներ, դուք ուրախանալու եք, դուք երջանկանալու եք։ Նույնիսկ եթե կան խնդիրներ, պրոբլեմներ, որոնք որ փակում են ձեր երջանկության առաջ, սիրելի կշեռքներ, այդ խնդիրները, պրոբլեմները գնում են և դուք կարողանալու եք 2026 թվականը լիաթոք երջանիկ լինել, լիաթոք զգալ ձեր երջանկությունը։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կշեռքների առողջական ոլորտում 2026 թվականին։ Սիրելի կշեռքներ, ապաքինում, լավացում, առողջացում, գիտեք ինչ, երեխայի ծնունդ, երեխայի բեղմնավորում, նույնիսկ եթե կար խնդիրներ ձեր հորմոնաֆոնի հետ կապված, ձեր արյունահամակարգի զարկերակային ճնշումի հետ կապված, սիրտանոթային համակարգի հետ կապված, սիրելի կշեռքներ, ձեր մոտ ցույց է տալիս ապաքինում, ձեր մոտ ցույց է տալիս լավացում, ձեր մոտ ցույց է տալիս առողջացում։ Կկատարվի արդյոք ձեր երազանքները, սիրելի կշեռքներ, 2026 թվականին։ Այո, սիրելի կշեռքներ, ձեր երազանքները կկատարվեն, հատկապես անձնական ոլորտում, ամուսնություն, նշանադրություն, ամուսնության առաջարկություն, համատեղ կյանք վարելու առաջարկություն։ Սեր կմտնի ձեր կյանքի մեջ, սիրելի կշեռքներ։